Մի խոսք մի կոր առաջ շատ ինձի այսպես կպավ կարելի ասել այդ խոսքը կարդում եմ ձեզ համար, որ Աստված Մովսեսին ասում է, ինքը սարում էր, Սինաս սարում, գնա վայրի չիր, Ահարոնի հետ մեկտեղ ելիր։ Այս խոսքը ինձ շատ մոտորիմների մեջ տարավ, գնացած, մեր լեզվով ասած, աղբորդ վերցրու արի։ Մեր Գվիդոն եղբայրը ինձ պատմում էր, երբ որ ինքը ռազմաճակատում էր, ստեղը Գվիդոնը, չէ ոնց որ, պատմում էր, թե ինչպես իջել այդ երևի հունոտի ձորը և մի հատ վիրավորի վտանգը իրենց վրա առնելով, մի հատ վիրավորի վերցրել և դուրս են բերել մինչև հասցրել ապոստերը։ Նույնը մենք այսօր կարիք ունենք հոգևոր կյանքում։ Ինչքան մարդիկ ունենք, որ ձորում են, ինչքան մարդիկ ունեն, որ սարի ներքևում են, ինչքան մարդիկ ունենք, որ չկան, ու Տեր ուզում է, որ ես ու դու մեր սարերից իջնենք և նրան վերցնենք ու նրա հետ բարձրանանք։ Ամեն։ Եդեմի պարտեզում մի խոսակցություն եղավ տհաճ, երբ որ Աստված Ծննդոց 4 գլխի 9 խոսքում Կայենին ասեց ուր է քո եղբայրը, երբ որ սպանեց Կայենին։ Եվ նա ավելի վատ պատասխան տվեց, չգիտեմ։ Եվ ավելի վատ ձևով լրացրեց, միթե ես իմ եղբոր Պահապանն եմ։ Այս կարելի ասել եղբայրատյաց անպատասխանատվությունը դարեր շարունակվեց, եկավ ասավ մեզ։ Եվ մարդը չի սիրում մեկի հանդեպ պատասխանատվություն վերցնի։ Այդ ինչա որ ուզում եմ իր մասին խոսել։ Այսօր ամեն տեղ արևելք արևմուտք կապ չունի, մարդիկ սիրում են ես եմ իր կյանքը, ես ուրիշի հավեսը չունեմ։ Ինձ ինչ, որ ես մարդը սգում է, ինձ ինչ, որ ես մարդը մենակ է, ինձ ինչ, որ ես մեկը չկա, ես իմ կյանքը, իմ տունը, իմ երեխաները։ Ցավոք այդ անպատասխանատվությունը եկավ։ Դրա համար դարեր հետո Հովհաննես Առաքյալը գրում է առաջի Հովանու 2 գլխի 10-11 խոսքերում, նա որ եղբորը սիրում է լույսի մեջ մնում և գայթաղություն չկա նրանում, բայց նա որ եղբորն ատում է, խավարումն է, և խավարի մեջ է ման գալիս, և չգիտե թե ուր է գնում, որտև խավարը կուրացրեց նրա աչքերը։ Սիրելը ես մեկնաբանում եմ այդ պատասխանատվությունը, որ մենք ունենք մեկի հանդեպ։ Եվ ոչ թե ես խոսում եմ եղբայրական պատասխանատվության դեմ, այլ նաև հայրական, այսինքն մենք մեր հայրերի ու մայրերի դեմ էլ պատասխանատու լինենք։ Այսօր շատ մայրեր կան, ես ճանաչում եմ, որ իր տղային դեռ նայում են, պարտքերը փակում են, իր համար հոգս են անում, իր գործերն են անում, սա ցավալի է մեր մշակույթի մեջ։ Եվ քիչ տղաներ կան, որ պատասխանատվություն են վերցնում իրանց ծնողներին պահեն։ Երբ որ Կայեն ասեց, միթե ես իմ եղբոր Պահապանն եմ, ինչ գործ ունեմ, ինքը ինչ անում։ Գիտեք, երբ որ մեր անձնական կյանքում, մեր եկեղեցական կյանքում այս հոգին սկսում է զարգանալ, և մենք դառնում ենք անպատասխանատու իրար նկատմամբ, մեր համայնքի նկատմամբ, մեր քաղաքի նկատմամբ, մեր երկրի նկատմամբ, այդ ժամանակ անկումն է սկսում, այդ ժամանակ տհաճ բաներ է սկսում։ Հովսեփի եղբայրները այնքան անպատասխանատու են իրանց եղբոր դեմ ծախեցին իրան։ Եվ հարցը ის չի, որ մենք միայն մի հոգևոր բանի համար պատասխանատու լինենք, այլ ընդհանրապես մարդու համար պատասխանատու լինենք։ Աստված ինձ ու քեզ կանչել է պատասխանատու լինելու։
Եթե մի պարտեզ երբ որ Տեր դրեց, Ադամին ու Եվային դրեց, ասեց մշակեք, բազմացեք, շատացեք։ Դուք պատասխանատու եք այս պարտեզի համար։ Սովետական կարգերը մարդկանց սովորացրել են կառավարությունն է պատասխանատու, ինձ ինչ պատիեզդը կեղտոտա, ինձ ինչ դրան առաջը սառելա ձմեռը, պետությունը պիտի մաքրի, շատ լավ է որ պետությունը պիտի մաքրի։ Ու մեր հոգևոր կյանքում էլ է այսպես լինում։ Մենք հասնում ենք մի տեղ, որ կարծես ես դառնում եմ միայն իմ պատասխանատու։ Եվ իմ համար կարևոր չի, ուր է իմ քույրը, ուր է իմ եղբայրը, ուր է իմ ավագը, ուր է իմ հովիվը, ուր է իմ հոգևոր պապան, ուր է իմ քույրը, ուր է իմ մայրը։ Եվ այս պատասխանատվությունը ուզում եմ այսօր մեր մեջ զարգանա։ Էգոիստ մարդը, հպարտ մարդը մենակ մտածում է ես լավ լինեմ, ինձ չի վերաբերում, որ դու տխուր ես։ Երբ որ մեր հանրության հասարակության մեջ, գիտեք, մենք մի հատ բառ ունենք ստեղ, ես այսօր մի քիչ շատ կետերով երևի չխոսեմ, հարևանություն ենք ասում, չէ՞։ Ես հիշում եմ նոր ենք եկեին 90-ին, հարևաններից մեկը ցախ էր առնում, պետք է փայտերը կտրատվեր ջար, բոլորը հավաքվում էին։ Մենք ստեղ մի բան էինք բերում, ուզում ենք դատարկենք բեր այն ժամանակ բարեկոր։ Բոլորը գալիս էին օգնում էին։ Պատասխանատվությունը, իրարու մասին մտածելը։ Մեր մեջ ամեն մեկից մեջ կա Աստծո հոգին պատասխանատու հոգի է։ Մենք Աստծո կերպարով ենք ստվել, մեր Աստվածը պատասխանատու Աստված է։ Ահարոնը իջավ, կներեք Մովսեսը իջավ Ահարոնին բարձրացնել լեռ, որտեղ շատ վտանգավոր տեղ էր այդ լեռը, Աստծո այդ որոտումները, ամպրոպները, Աստծո ներկայությունը այդտեղ էր։ Մենք մտածում ենք գուցե ես ինձ ինչ, թող ինքը գա վերև, թող ինքը բարձրանա։ Եվ մենք դառնում ենք անպատասխանատու մարդիկ։ Ուզում մի քանի այսպես օրինակներով առաջ գնենք։ Աստծո խոսքի մեջ նայում ենք Քամը, Նոյի կրտսեր որդին, ինքը անպատասխանատու էր իր հոր համար, ինքը տեսավ իր հոր մերկությունը։ Ոնց որ կարող է մեկը տեսնի իր հոր կամ մոր սխալը։ Եվ ինչ արավ, սկսեց ծաղրել։ Դե հայրը սխալվել էր, արփել էր։ Ինչ չլինի Արարատյան դաշտավայրում էր, այդտեղ շատ այդպես բաներ լինում։ Բայց եղբայրները հետ եկան, ծածկեցին հոր մերկությունը։ Եղբայրները պատասխանատու էին զգում իրենց հոր մասին։ Եվ այս պատասխանատվության զգացումն է։ Ինչքան դարը առաջ է գնում, մարդիկ ավելի ինքը իր մասին է մտածում։ Մտածում է ես եւ իմ տունը, իմ երեխեք, ու դա շատ լավ է, ոչ թե վատ բան է։ Բայց մենք եթե ուզում ենք, ինչպես որ Գործքարաքելոս գրքում ասում, աշխարհը փոխողներ լինենք, մենք պիտի պատասխանատվություն ընդունենք։ Պատասխանատվություն շատ անգամ ընդունում ենք մեր մտերիմների համար, իմ ընկերներիս համար, բա ամբողջ ժողովուրդը։ Բարձա բոլորս չեն կարող բոլորի բեռը տանենք, բայց երբ որ մենք պատասխանատու լինենք, եթե մեկը ուշ է գալի ժողովի, կարծում եմ ինքը մի քիչ կաղում է պատասխանատվությունից։ Եթե մեկը Ջուլիետը քույրը ժամը 9:30-ից 9-ից ստեղա դռներ բացում, աթոռներ սրբում, որտեղ ինքը պատասխանատու է։ Եվ պատասխանատվությունը զգացումը մի բան չի ներարկենք, որ մեկը դառնա, կամ խստացնենք, որ մեկը գա, եթե ուշացար, եթե չեկար, եթե ստեղ չելար, մի բան չարեցիր։ Եկե չեմ ասում, մի հատ դրա համար մարդուն կարելի է համարել անպատասխանատու։ Բայց եկեք մեր մեջ զարթնեցնենք։ Եկեք այդ Եդեմի խոսքը, որ Կայենը հռչակեց, ես չգիտեմ ուրա, չեմ էլ ուզում իմանամ ուրա, ինքն էր սպանը եղբորը, չեմ անում ուրա, չգիտեմ։ Եվ միթե ես եղբորս պահապանն եմ։ Ես ուզում եմ ասեմ, որ բոլորս իրար պահապան ենք։ Ամեն։ Մենակ բարեխոսական աղոթները չեն, որ մեր պահապանն են աղոթողները։ Մենք բոլորս իրար պահապան ենք։ Ընտանիքի անդամները ամեն մեկը իրար պահապան են։ Եվ նայում ենք Համը կամ Քամը անիծվեց, որովհետև
ինքը այդ պահպանությունը չուներ։ Գնանք, ես ձեզ մեկ քիչ նայեմ սենց եղբայրների մեջ, գիտեք, որտեղ խոսեցին Կայենից ու Աբելից, եղբայրներ, ինչպես ասացի, Նոյի տղաները, եղբայրները, ոնց պատասխանատվություն ունեցան եւ օրհնվեցին։ Բայց քույրեր էլ նայենք, Ռաքելն ու Լիան, ծննդոց գրքում իրանց մասին գործուն։ Մի հատ տասկյանքում վատ բան կար, երկուսով մեկ ամուսին ունեին, բայց տեսնում ենք, որ 29-րդ գլխում Լիային ենք տեսնում, 30-րդ գլխում Ռաքելին ենք տեսնում։ Էլի հարցը ստեղ, Ռաքելը Հակոբին ասում է, ինձ երեխաներ դուր չես կմեռը, իմ համար, ինձ ու վեճն էլ երիտասարդ մեռավ երկրորդ երեխայի վրա, որտեղ ինքը մտածում է ինձ եւ նախանձ գրված է Ռաքելը նախանձում էր քրոջը։ Բայց Լիան պատասխանատու մայր էր։ Լիան ամեն անգամ, որ երեխա էր ունենում, ասում էր, ամուսինս էս անգամ կուրախանա, ամուսինս ինձ հետ կմիանա։ Լիան չէր մտածում ինձ համար, մտածում էր նաև ամուսնու համար։ Լիան պատասխանատու մայր էր։ Լիան իր ամեն երեխաների վրա լավ անուններ էր դնում։ Հիմա Հովսեփյանն լավ անունը ավելացրեց, բայց Ռաքել կարծում էր շատ մի տեղ հասներ, հարստանար, ավելացներ։ Բայց մյուսների անունները մեկին դնում է Ռուբեն, այսինքն ահա որդի, եւ ասում Աստված տեսավ իմ տառապանքը, չէ՞, տեսնել է։ Հետո դրավ Սիմոն, այսինքն լսում է Աստված լսեց իմ աղոթքի ձայնը։ Հետո մյուս զավակի անունը դրեց Ղևի, այսինքն միացում, այս անգամ կմիանանք։ Մյուս զավակի անունը դրեց Հուդա, այսինքն գովաբանություն, ես կգովեմ Աստծուն այս անգամ։ Ինքը պատասխանատու էր իր երեխաների համար։ Գիտեք, ինչքան դար գնում առաջ մարդը դառնում է էգոիստ։ Իմ, ես, իմ տուն, իմ մեքենան։ Ես կարծում եմ ծառայության հաջողություններ այն ժամանակը, երբ որ դու քեզնից անցնում ես։ Զոհաբերներն են եղել, որ հաղթել են։ Հովհաննես եղբայրը ինձ պատմել է, որ 90-ականին ինչպես ինքը գնում էր հասնում էր ապարանի գյուղերից մեկը։ Եվ այդտեղ գետ կար, ճիշտ եմ ասում, չէ՞ Հովհաննես եղբայր։ Եվ գետի դեմ իրանք կոշիկը երևի մեկն էլ հետներ, ոտքերը հանում էին, գետով անցնում էին, որ գնան այդ մոտակա գյուղը քարոզեին։ Եվ մենք ժառանգում ենք այդ օրհնությունները, որովհետև պատասխանատվություն կար։ Երեք ես լսում եմ քույրերի վկայություններ Հովհաննես եղբոր մասին։ Ոչ կեսգիշերը հասկացել, ոչ առավոտ, բոլոր ժամանակներում կվկայեն, չէ՞, մանավանդ մեր քույրերը, որ շատ միշտ երբ որ կանչում են Հովհաննես եղբայրը, այս տարիքի մեջ այնտեղ է, որտեղ իր մեջ պատասխանատվություն կա։ Երբ որ մարդու պատասխանատվությունը կորում մարդը անփույթանում է, երբ է մարդը դավաճանում իր կնոջ, երբ որ իր պատասխանատվություն իր ընտանիքի համար չկա, փող ուղարկելը չէ, երբ է կինը դառնում է այդպես անփույթ եւ դավաճան, երբ որ իր պատասխանատվությունը իր ընտանիքի համար գնում է։ Տերն մի հատ առաջնորդի եւ ոչ առաջնորդի տարբերությունը պատասխանատվությունն է։ Եվ ուզում եմ քաջալերեմ այսօր այս խոսքով, որ մենք պիտի այդ կայենական հռչակումը մեր կյանքից անենք։ Դա իմ ֆունկցիան չի, շատ իզուր, ամեն ինչը իմ ու քո ֆունկցիան է։ Այս դուռը փչացավ քո ֆունկցիան է, այն դուռը փչացավ քո ֆունկցիան է։ Լույսերը փչացան քո ֆունկցիան է։ Մի օք եկեցուց բացակայեց, բոլորս ենք մեղավոր։ Եվ այս պատասխանատվությունը պիտի լինի, երբ որ պատերազմ ենք պարտվում, ամեն մեկը գցում են մյուսի վրա, որտեվ այդ պատասխանատվությունը գալիս է սիրուց, որտեվ ով որ իր եղբորը սիրում է լույսի մեջ է։ Եվ այսօր աղոթենք Տեր, ուզում են ինչ որ իմ մեջ թուլացել է, ինչ որ ես արագ սիրում եմ, ինձ գցեմ իմ տունն ու այնտեղ դռներ փակեմ ու ոչ ոք այդ գործ չունենամ։ Տեր Հիսուսը մեզ պատասխանատվություն սովորացեց։ Ինքը մեր զինվորների նման իջավ ձորը, Մովսեսի նման սարից ցած իջավ ու մեզի բարձրացրեց։ Որտեվ Տեր Հիսուս ինքը խոսքի մեջ ասում է, չէ՞, Հովաննու 12:32-ում, որ ես որ բարձրանամ շատերին ինձ հետ կբարձրացնեմ։ Բոլորս գուցե այնքան ուժեղ չենք մի 10 հոգու քաշենք, բայց 2 հոգու կարող ենք քաշենք։ 2 հոգու կարող ենք ձորից դուրս բերենք։ Առօրյան շատ լարված է մերը, կյանքի պահանջները շատ են։ Այսօր, երբ որ մեր ժամանակ դպրոց են գնում, մեր մաման չէր իմանում ենք քանի երրորդ ենք, բայց հիմա մամաններ երեխեքի հետ հավասար դաս են անում։ Ծանր է, այդ բոլորը գիտեմ,
բայց ուզում եմ, որ եթե մենք ուզում ենք 12 աշակերտների նման, 120 հոգու նման, որ Սուրբ Հոգով լցվեցին, մի բան անենք մեր երկրում, մեր երիտասարդության, մեր պատանեկանության ընտանիքների մեջ, մենք պիտի արթնացնենք այդ մեր ներսի պատասխանատվությունը։ Ամեն։ Եվ ես ուզում եմ իմ մեջ ավելի արթնանա, եւ նույնպես քո մեջ, Տեր, ես ուզում եմ մարդկանց համար պատասխանատու լինեմ, ոչ թե երբ որ ինձ վճարում են, երբ որ ինձ փող են տալի, ասում են արի գնա, այս տեղը նայի, այս որբանոցը նայի, այս մարդկանց տար, շատ մարդիկ կա, եթե փողը կտրեցի, իրանք էլ ոչինչ չեն անի։ Եվ մի հատ գերբնական սիրո մասին եմ խոսում, որ Տերն եկավ, եւ Տերը իր աղոթքի մեջ էսպես ասում, Հովանու 17:12. Այն բոլորը, որ ինձ տվեցիր, դրանցից մեկը չկորավ, բացի կորստյան որդին միտքը Հուդանը, այնպես պահեց, Իշքան Տերը մեզ մարդ է տվել, որ չենք պահե, քանի որ առաջ ենք խոսում, որ օրինակ եթե այս մարդը չկա, իրա պատասխանատուն գնա իր հետևից, չէ, հենց դու պիտի եթաս իրա հետևից, ինչու հովիվն անի, ինչու մենակ հովվին նայենք, ինչու մենակ հովվից պահանջենք, ամեն մեկս պատասխանատու ենք ամեն կորածի համար։ Ես չեմ ասում միմյանց պարտականությունների մեջ մտնենք, բայց մարդկային հարաբերության համար էլ չեն սպասում։ Ընկած մարդը, որ գետնի վրա էլ չեն սպասում, որ տեսնենք այս ում պատած, չէ, վերցնում ենք, հանում ենք վերև, ամեն։ Եվ իմ աղոթքն է, որ բոլորիս մեջ այս պատասխանատվությունը բարձրանա։ Մարդիկ, երբ որ շեղված են, ասենք մարդը նարկոման է, ինքը կորցնում է պատասխանատվությունը, որտեղ ինքը արդեն հարել է մի հատ ուրիշ բանի, ինքը իր կնոջ ու իր երեխաների համար պատասխանատու չի, ուրիշ բանի մեջ համատե։ Մենք չթողնենք աշխարհի նարկոտիկը, չթողնենք աշխարհի թույները կա մեր մեջ։ Բահագալի, որ մենք մեր եկեղեցու հանդեպ գուցե դառնում ենք անպատասխանատու։ Դե ժողովա կլնի, գնացի, դու այստեղ օրհնություն ես, քո ներկայությունը այստեղ օրհնություն է, քո հայացքը օրհնություն է, քո աղոթքը օրհնություն է, քո երգը օրհնություն է, դու Աստծո համար կարևոր ես, ինձ համար կարևոր ես, եւ ես պիտի քո համար կարևոր լինեմ, ամեն անդամ պիտի կարևոր լինի, թող այս ջերմությունը այսօր լցվի ամենից մեջ, ամեն, որ մենք չկորցնենք այն պատասխանատվությունը, որ ունենք իրար նկատմամբ, եկեղեցու նկատմամբ, մեր քաղաքի ու երկրի, ինչու՞ չէ մեր աշխարհի նկատմամբ։ Գուցե մեր հնարավորությունը այնքան չի ազդենք աշխարհի վրա, բայց մի քանի հոգու վրա կարող ենք ազդել։ Եվ ուզում եմ այս պատասխանատվությունը մեր մեջ շատան։ Եթե դու մետեղ աշխատում ես, մի բան փչանում է, դու դրա պատասխանատուն ես, բայց կան մարդու վրա աշխատել ենք ու չկան։ Ո՞վ է պատասխանատու։ Եվ ուզում եմ սա մեր մեջ զարգանա ավելի շատ։ Ռաքելը, ինչպես ասեցինք, իրա համար էր ամեն ինչը։ Եվ նայենք Աբրահամին ու Ղովտին։ Ղովտը անպատասխանատու է իր հորեղբոր նկատմամբ։ Աբրահամը, երբ որ լսեց, որ իրան բռնել են, 118 զինյալ հավաքեց, գնաց իրեն ազատեց։ Չասեց, որ այս տղան ինձանից սխալ ձևով հեռացավ։ Պատասխանատվությունը սեր է։ Պատասխանատվությունը հայրական սեր է, որ ով ինչ էլ որ լինի, մենք պիտի հետևենք, իմանանք ուր է, ինչ է։ Հիշում եմ միտեղ եկեղեցում խնդիրներ առաջ եկե, մեկը շատ դեմ էր եղել եկեղեցու հավաքին, եւ հիշում եմ հավաք հովիվը, որ եղել է իմ հովիվս, հիմա էլ է իմ հովիվս, սենց հրանում ասում էր, բա ինքը ինչ է ուտում, ինքը ինչ է անում, դեռ պատասխանատու էր իր նկատմամբ, բենի արդեն հակապատասխանատու։ Եվ սա պիտի լինի մեր բնությունը։ Եկեղեցին անկում է ապրում, երբ որ այդ սերն ու պատասխանատվությունն է պակսում։ Գիտեք, եթե մի հատ ստել լույս է վառվում, մի եղբայր ունենք հաշվում է, քանի հատ լամպա վառվե։ Իր մեջ պատասխանատվություն կա։ Մի եղբայր ունենք Պարսկաստանում, մանր կոպեկներով ավտոբուսների թուլացած շուրուկներ պնդացնում էր։ Մարդը կար բացում էր, շպրտում էր։ Բայց ինքը սովոր էր, որտեղ գնար, մի հատ շուրուկ պիտի պնդասեր Չարլի Չապլինի նման, պիտի մի բան աներ, եւ ես քաջալերում եմ մեր մեջ դա զարգանա։ Մենք երբ որ պատասխանատու չենք լինում, սիրում ենք մեզ հասնեն, ինձ այցելեն,
Իր տուն չեկան, մեզի չզանգեցին, այսօր ժամանակն է ամենս մեր եսից ու իմից դուրս գանք եւ գնանք ով ինձ պետք ունի։ Հիշում եք Քարլ Սինգլթոնը, որ Աֆրիկայից եկել է, ասում էր, երբ որ ես օրինակ հիվանդ եմ, չեմ մտածում, որ ով գա, մտածում եմ, ինչքան հիվանդ կա, որ ես հիմա իրանց համար պիտի աղոթեմ։ Երբ որ ես ֆինանսական դժվարություն ունեմ, չեմ մտածում մեկ ինձ պիտի օգնի, մտածում եմ ինչքան տենց կան, որ իմ օգնության պետք ունեն ու ես իրանց չեմ ասա։ Եվ այս մտածելակերպը քրիստոնեական մտածելակերպ է, ամեն։ Ուրեմն թույլ տանք, որ սա լինի։ Հենց այսպես 5 տակարանում նայում ենք այս եղբայրների բախումը։ Կներեք, օրինակ Եսավն ու Հակոբը, գիտեք, Հակոբը տարավ անդրանիկություն առավ, պատմությունը շատերդ գիտեք, բայց գիտեք ինչ էր, իր համար էր ուզում։ Հետո 20 տարի հետ եկավ նոր իմացա, որ հիմա պիտի մեկ գիշեր իր եղբոր համար աղոթի։ Հոր դեմ պատասխանատու չէր, ես որ գնամ հերնումար, ես ինչ են ելնելու։ Գնաց, ճիշտ է, մաման ուղարկեց, բայց պապան, ախպերս, Եսավը ավելի անպատասխանատու, նա անպատասխանատու իր հոգևոր կոչումների համար, մի աման ապորով, մի հատ սպաստվեց, իհարկե կարող է լոբով ճաշել երևի, իր անդրանիկությունը ծախեց իր եղբորը, այդ անպատասխանատվությունն է հոգևոր արժեքների նկատմամբ։ Իրանք ոչ թե ծնողի, այլ հոգևոր արժեքների նկատմամբ անպատասխանատվություն կա, պարգևներ, ներքին բժշկություն, օծություն, Սուրբ Հոգու լիություն, ահա դե շատ ենք լսել այդ բաներ, սա անպատասխանատվություն է, սա արհամարանք է, որտեղ Աստված մեզ տվել է, մեզանից կպահանջի, Աստված մեզ տվել է, եթե մեզ զանգում են, արի աղոթի, պիտի գնանք աղոթենք, այսօր առավոտ աղոթքի բան եմ ստացել, 3 գիշերը ստացել, հիմա չեմ գրում կաղոթեմ, հենց այդտեղ voice-ով, ձայնով աղոթում եմ ուղարկում եմ, որտեղ չի կարող, մարդը միջով առավոտ կարող է չապրի։ Մենք ապրում ենք միտեղ օրեցօր պատասխանատվությունը շատանում է։ Վաղը պատերազմի սկսելու տարելիցն է։ Ահա որ ծանրություն է մեր ազգի համար, որ մենք մի տարելից հիշենք, որտեղ պարտվել ենք, եւ մեր պատասխանատվությունը շատանում է մեր զինվորների համար։ Հոգեկան խանգարումը ահա որ շատացել է։ Նկատել եք։ Մարդիկը սաղ են մնացել, բայց խնդիրներ ունեն, ես վերջերը պենց հրավեր եմ ստացել, որ նման միտեղ գնանք ծառայենք, Աստծով շուտով լինի։ Ծնողները, որ երեխա են կորցրել, երիտասարդ կանայք ամուսին են կորցրել, եւ այս ծանրությունը կա մեր երկրում։ Ինչ մտածում ենք, եթե գնանք Եվրոպա, Ամերիկա, այդի չկա, բայց որպես պատասխանատու կանգնենք։ Ամեն։ Երբ որ ունենք տեսիլք, երբ որ ունենք աստվածային պատգամ կկանգնենք մեր երկրում։ Հիշում եմ տարիներ առաջ մի օքի ասավ, ես էլ այստեղ բան չունեմ, ես գնում եմ Ռուսաստան, դու որ ես գնում, ասում ես էլ տեր ինձ բան չի ասա։ Ես հավատում եմ ինքն է բերը, ինքն էլ պիտի տանի։ Իմ ազգի համար ես ունեմ պատասխանատվություն։ Իմ աղոթեք սիրելիներ, թող որ ձեր մեջ բարձրանա դա։ Կարող այնքան գնացել ենք մեր կյանքի, իմ երեխեք, իմ տուն, գիտեմ դժվար է, բայց մեկ քիչ դուրս նայեք պատուհանից, ուրիշ երեխեք էլ կան։ Մեկ քիչ դուրս նայեք ձեր առօրյա տեղից։ Դանիելին արգելեցին աղոթի, Դանիելը գնաց պատուհանը բացեց դեպի Երուսաղեմ, որ ոչինչ չի կարող իմ Երուսաղեմից ինձ կտրի։ Ասելին ով որ աղոթի, կգցեն առյուծների գուպը եւ կատակ չէր։ Առյուծներն էլ գյոթին չի ասել ժանգելա չգա կտրի, աշխատում են լրիվ ատամներով ամեն ինչով։ Բայց Դանիելը պատուհանը բացեց, որտեղ ինքը իր Երուսաղեմը սիրում էր։ Ինքը իր Երուսաղեմի համար ուներ այդ հրաշալի պատասխանատվություն։ Ես մեկ քիչ 5 տականից կամած դուրս կամ մի երկու բան ասելով Հովսեփի ու իր եղբայրներին հետաքրքիր էր, որ Հովսեփի եղբայրները այնքան անպատասխանատու են իրանց եղբոր հանդեպ։ Ուղղակի եղբայրը հայտնություններ ունի, իրանք չեն կարող դիմանալ։ Եվ եղբորը գցում են գուբը, ծախում են եւ հանգիստ գնում են տուն։ Ու անպատասխանատու իրանց հոր նկատմամբ, որ սա ասենք ինչ կլինի։ Մեկ-մեկ պատահում է հայկական ֆիլմեր
աչքներ սնգնում է, ու ինչ եմ հասկանում մեր հայկական ֆիլմերի մեջ։ Հիվանդը, որ պարկած հիվանդանոց, կարելի է իրան վերջի լուրը տար, որ երետ մահացել է։ Դասել եք մի օգասում են, կամած կասեք, որ հայրը մահացել է։ Գնում է իրան ասում են, հայրդ կամած մահացավ։ Եվ շատ անգամ մենք չենք մտածում, այդ մարդուն ինչ կլինի, այդ մարդը ինչ կանի։ Եղբայրներ գնում են տուն, ասում են, վայրի գազան մեր եղբորը կերել է։ Չէ, մենք կարող ենք մեր եղբոր կորուստը, մեր քրոջ կորուստը կապենք այդ բանով։ Ինձ իջ, ես իրա պահապանը չեմ։ Մի հատ վայրի գազան էր, մի հատ վատ հոգի էր իրան բռնավ տարավ։ Ուսա նշանակում է, որ էլ չենք մտածում մեր հայրը կմեռնի, չի մեռնի, սաղ կմնա, կկույրանա, ինչ կլինի, ինֆարկտ կտանի։ Տերը Հակոբի հետ էր, որ սաղ մնաց մինչև Ովսեփին տեսավ։ Այդ հոր մտքինը մի հետաքրքիր բան իմ եղբայրս է պատմել մեծ եղբայրս, պապաս վարորդ էր, գրուզավիկ մեծ մեքենաներ էր քշում։ Իմ եղբայրն այն ժամանակ մի հատ կազմակերպիչ ինժեներ էր, որ գնում էին տարբեր քաղաքներ, մեխանիկներից քննություն էր վերցնում, իրենց վկայականներ էր տալիս, եւ առանց իրանք իմանան գտնվում են նույն տարածքում։ Ոչ մեկ էլ չգիտեն, որ այն մեկը տեղ է։ Եղբայրս այդ մի հատ քաղաքից դուրս է գալի գնա հարավ։ Այդ ճանապարհների վրա օդի ջերմաստիճան հասնում է մինչև +50։ Այսինքն կարող ես ասֆալտի վրա հանգիստ գլազոկ անես ուտես։ Այնքան տաք է։ Եվ եղբայրս ասում է դուրս եկանք, իրանց մեքենան մեջը ունեին փոքր սառուցով լիքը, ասենք կոլա, մոլա, ջուր տեսպաներ։ Եվ ասում է ճանապարհից հենց անցնում ենք, մեկ էլ տեսա, որ մի հատ մեքենա կբավաճկիս այդ մեծ բեռնատարներից, որ ինքը պապայի այդ հիմնարկի մեքենաների նշան ուներ վրան։ Եվ ասում է, բայց ես չգիտեի, որ դա կարող է պապան լինի, մեքենան կանգնած էր։ Ու ինքը պատմում է, ասում է, որ ես մի բա հայացք գցեցի, մեքենան անցնում էր հեռվից, տեսա մի մարդ գլխարկով նստած է մեծ բեռնատարի տակ շվաքի մեջ։ Ասում է, շատ հեռվից, ասում է, տեսա աչքերը պապան էր։ Ասում է, բայ։ Ասում է, ես պապայի աչքերը գիտեմ։ Ու ասում է, հետ գնացինք բավականին, տեսա, պապան նստել է այդ շվաքի տակ, մեքենան փչացել է, ուղարկել է սարքելու մի մաս տարել են, ժամերա ծառավ նստած ատ է, նստել է մեքենայի շվաքը, որ արևը չտա իրան ուշաթափանի։ Ասում է, գնացինք, ջուր տվեցինք, վերջը բարև գրկեցինք, բան ու ասում է, իրա մոտ թողեցինք մեր սառնարան ու մենք գնացինք։ Գիտեք, իմ մեծ եղբայրն է, եւ այն էլ է ներքին բժշկության մարդ, սիրուն բաներ է պատմում, եւ պատասխանատվություն էր դա հորը շոքից փրկել։ Կարող էր ասել, լավ, հիմա ինքն է թե ինքը չի, գնացինք, ոչինչ։ Մեր հայերը սիրում են ճանապարհին կանգնել, բայց սիրում են կանգնել այն ինչա պատահի, ով է մեռել, քանի օքեր մեռել, ոնց է մեքենան իջեց ձորը, այն մյուս ավտոներին ասեն կանգնեք, նայեք։ Սա հետաքրքրություն է, սա պատասխանատվություն չի։ Քո հոգևոր կյանքը ավելի լեցուն կլինի, երբ որ պատասխանատու լինես։ Երբ որ հայրերին տեսնես մեքենայի տակ նստած եւ հետևես։ Երբ որ մեր ծրված երեխեքին տեսնենք Facebook-ի էջուրում թափառելիս եւ մի բան գրենք իրանց համար։ Երբ որ մեր բացակա քույր եղբայրներին կարողանանք հասկանանք։ Մեր հարաբերության մեջ, չեմ ասում մենակ եկեղեցում, գերդաստան կա, որ տարիները իրար հետ խռով են։ Եվ նրանց հանդեպ պատասխանատվություն ունենանք, հաշտության պատասխանատուն։ Ցավոք, այդ եղբայրները Հովսեփին թարապես, անգամ երբ որ եկան Հովսեփի մոտ, Հովսեփը ասում է, ձեր հայրը ողջ է, հա ողջ ողակ եկել ենք ցորեն տանենք։ Կարևոր ցորենն է։ Բա Բենյամինը, բա հայրը, Հովսեփը դեռ պատասխանատու էր։ Հովսեփ դեռ նրանց համար էր մտածում, մի քիչ նեղացնում էր, գնում էր լացում էր։ Բենյամինին 5 անգամ ավել բաժին տվեց Հովսեփը։ Հովսեփը պատասխանատու էր, դրա համար Աստված իրան գործածեց մի հատ հրաշալի բանի մեջ։ Եվ այսօր ինձ ու քեզ է ուզում գործածի, ամեն։ Ուզում այս պատասխանատվություն ինձ ու քո մեջ զարգանա։
Մարդկանց կյանքերի վրա կարող ենք ազդել ու փոխել Հովսեփ Ֆիրման, բայց իր եղբայրները երբ որ եկան դեռ չէին փոխվել։ Նույն մարդիկն էին իրենց համար էգոիստ, եւ Հովսեփը նեղվում էր, որ իրանք չեն փոխվել։ Մովսեսի ու Ահարոնին ակնարկեցի, որ 17-րդ գլխում Ելից գրքի կարդում ենք, որ այդ պատերազմը լինում Մովսեսը սարի վրա է գնում, բոլորդ կհիշեք։ 12-րդ համարում կարդում ենք, որ Մովսես երբ որ ձեռքերը բարձրացնում է, հաղթում է Իսրայել, երբ որ ձեռքերն իջնում է, պարտում են։ Ահարոնը իր եղբայրը գնում է, բարձրացնում է աղբոր ձեռքերը։ Մինչև երեկո։ Մովսեսը չի օգնում, աղբերն է օգնում, Օվրի հետ, մի ուրիշ մեկը։ Երբ որ այս դեպքն է լինում, 19-րդ գլխում Մովսեսն է իջնում սարից ներքև Ահարոնին բարձրացնում։ Ինչ գեղեցիկ երկկողմանի պատասխանատվությունը։ Ահարոնը Մովսեսի լեզուն էր, Մովսեսը Ահարոնի զորությունն էր։ Իրար հանդեպ պատասխանատվություն ունեին։ Մեր աշխարհում կորում է պատասխանատվությունը։ Մարդը բան է խոսում, խոսքի տերը չի։ Բաներ է գրվում։ Նայում եք այսօր ինչքան հայհոյանքներ, ինչքան բաներ է գրվում, ինչքան մեր երկրում անպատասխանատու բաներ կա։ Հոգեբանը, հոգևորականը, ինչ նայես, ով ինչ ասում է գրում է։ Չի մտածում դա ուրիշի վրա ինձ եւ կազդի։ Անարակ որդու եղբայրը մեկն էր, որ անպատասխանատու էր։ Էսի գնացել է փողը վատնել է, հիմա հետ է եկել իրան, ինքը անպատասխանատու էր։ Ինքը երբեք էլ իր եղբոր չէր սիրել։ Հայրությունը գրկում է, եղբայրությունը վանում է։ Եվ ուզում եմ մեր սիրելիներ սա զարգանա։ Մենք կարող աստեղ հոգևոր, գերբնական, հիվանդների համար աղոթենք, կան լավ պատգամներ եւ այլն, բայց գիտեք, մեր մեջ սեր չլինի ոչինչ ենք։ Պողոս առաքյալը իր այդ ուժեղ զորությունով գրում է, եթե ես ինձ մեծ հավատք ունենամ լեռներ տեղափոխեմ, ամեն ունեցվածքս տամ մաղկատներին, ես չգիտեմ, անգամ լեզուներ խոսեմ հրեշտակների ու մարդկանց, բայց սեր չունեմ ոչինչ եմ։ Եվ ես ուզում եմ մենք դրանով զինավորվենք։ Մեր ազգի համար, մեր ժողովրդի համար, եւ ինչու՞ չէ էգոիստական չի, եթե իրար համար, մեր եկեղեցու համար։ Հովնաթանն ու Դավիթը այդ հետաքրքիր իրանց ընկերությունը հաղթության մեջ եղավ, երբ որ Հովնաթանը ուրախացավ Դավթի հաղթության համար։ Հովնաթանի մասին վերջերս կհիշեք, մի հատ պատգամ տվեցի, որ ով է իմ ընկերը, թե չեմ հիշում վերնագիրը, Հովնաթանի մասին էր։ Մի լավ կիրակի ունեցանք, աղոթեցինք իրար հետ բոլորս։ Հովնաթանը պատասխանատվություն վերցրեց Դավթի համար։ Այդ պատասխանատվության համար գինդ վճարեց, որտեվ ինքը Դավթի պատասխանատուն էր, ինքը ապագա թագավորի պատասխանատուն էր, ինքը օծյալի պատասխանատուն էր։ Մենք առնվազն աղոթքի պատասխանատվություն վերցնենք, աղոթենք իրար համար, աղոթենք հովիվների համար, եւ մենք լինենք այդ պատնեշի վրա, չգնանք թաքնվենք տակը, կհանգնենք, ասենք Տեր, ես ուզում եմ, որ օգտակար լինեմ։ Այս բոլոր դեպքերը Տեր Հիսուսը Ղուկասի 10-րդ գլխում խոսում է մի հետաքրքիր առակ։ Մի հատ օրինական գալիս է իրան հարցնում, ասում է, որ ինչպես անեմ հավիտենական կյանքը ժառանգեմ, եւ այդ Տերը ասում է, որ այս բաները արա, պահիր, եւ հավիտենական կյանքը կժառանգես։ Եվ ինչ է կատարվում։ Ասում այս բոլորն արել եմ, որտեվ ասում են գներեք, ասում ոնց հասնեմ հավիտենական, ասում սիրիր քո Տեր Աստծուն ամբողջ մտքով, ամբողջ սրտով, քո ամբողջ կարողությունով եւ քո ընկերոջը քո հանձի պես։ Եվ ասում այս ով է իմ ընկերը, ով մենք շատ անգամ հետենք, ով է իմ ընկերը, ում համար անեմ, ով որ ինձ լավ սիրում, ով որ ինձ հետևում է։ Հիսուս մի հատ առակ է պատմում, որ մի հոգի Երուսաղեմից Երիքով է գնում եւ ճանապարհին ավազակներ սրան թալանում են, ծեծում են, վայր են գցում, վիրավորում են, շորերը պատառոտում են
թողնում են գետնի վրա, ասում է մի քահանա, ասում է մի դպիր, մի ղևտացի, վերջապես ինչ-որ հոգևորական մարդիկ եւ նրան անուշադիր են եւ մոտենում է մի սամարացի եւ սամարացի ասելով հաստատ հрьяաները կկատաղային, ոնց որ մենք մի հատ պատմություն պատմենք, պատմության մեջ ասենք թուրքը մոտեցավ, այդ ընկած ային վերցրավ։ Ես կարծեմ դուք քարոզի կեսից ինձի կընտատեք։ Հիմա հрьяաները, երբ որ սամարացու անուն են լսում, նրանք են հрьяաների, բայց իրանց տեսակետից չեղված եւ ասում է սամարացին իրան հասավ, յուղու գինի լցրեց իր վերքերին, կապեց, պոնդոկ տարավ եւ այդ մարդուն հարցում ասում է հիմա ով էր այս մարդուն գերը, այդ մարդը չի ասում սամարացին, ասում է այն որ բարիք արավ, սամարացու անուն չէր ուզում տար։ Սամարացին պատասխանատվություն ուներ ընկածի վրա։ Չեմ եթե ընկածին տեսնում ենք ինչ ենք ասում, այդ իմ գործը չի թող հովիվներ ինչ ուզում են անեն։ Չհասկացա, հովիվներից մեղք են գործը պիտի տես բան անենք։ Դու ինչ ես անում։ Ես դու ինչ պատասխանատվություն եք ընկածի համար։ Մեր ձեռքերում յուղ ու գինի չկա։ Մենք մեր ձեռքերի վրա չունենք յուղ ու գինի, որ լցնենք նրանց վերքերի վրա։ Հեռախոսները Facebook բացելու համար չի, հիվանդին զանգելու համար է նաև։ Հեռախոսները պատգամ ուղարկելու համար է տկարին ու սքավորին։ Գիտեք, այնքան էլ դժվար չի, մի հատ կնոպկա է խփում եք, որոշ գրազներ կա պատրաստի ուղարկում եք։ Կա շնորհավորանքներ, իմ ամենը դարել է տարօրինակ նկարներ ուղարկում են ծնունդը տիբեր շնորհավոր։ Ես ճիշտ որոշել եմ, տարվա սկզբին բոլորի ծնունդը մի հատ շնորհավոր էի, որ խնդիր չլինի, չստացվեց։ Մենք երբեմն այդ բաները անում ենք։ Հիշում եմ անձնավորություն, ասեմ, մի հատ լավ բան գրեի, ես գրելու սովոր չեմ, ես էլ ման եմ գալի, գտնում եմ, որ ուրիշ տեղեր գրում ես, ինչու քո քույր եղբայրների ինչ ես գրում։ Եվ սա պատասխանատվությունից այդ սերը, այդ պատասխան, եւ մի հատ մի թողեք Կայենի հոգին գա ձեր վրա։ Մին թորինակեք Կայենի հոգին։ Ես չգիտեմ ուրա, գործել չունեմ ուրա, միթե ես իրա պահապանն եմ։ Այո, պահապանն ենք, ու պիտի իմանանք ուրա։ Մեր եկեցին այդպես աճե ու գոյացե։ Քաղաքի այս ծայրից այն ծայրը տասնյակներ ա եղել, բոլորս գիտենք ամեն մարդ ով է։ Եվ կարող է հիմա չգիտենք։ Ուզում եմ քաջալերեմ, որ իմանանք։ Ուզում չեք հոգնե, սա 5 տակարանյան բաները ասեցինք, և նոր կտականում տեսնում մենք ինչ եղբայրները տարբերին։ Հիսուսը կանչեց Հովհաննեսին և Հակոբոսին, երկու եղբայր, երկուսով նավը թողեցին, հորը թողեցին, որտև գերբնական պատասխանատվությունը ստացան Հիսուսից և եկան։ Անդրեասը գնաց իր եղբորը բերավ Հիսուսի մոտ, Նաթանայելին բերավ Հիսուսի մոտ, հետաքրքիր էր Պետրոսի եղբայրը։ Եվ տեսնում ենք Պետրոսը այդ պատասխանատվությունը։ Մի օր երբ որ ամենը լքել էին ուզին գնային, Հիսուսը դուք էլ եք ուզում գնանք, ասավ ուր գնանք, հավիտենական կյանքի խոսքերը քո մոտ է։ Դու մեր Տերն ես, մեր տունն է, ուր ենք գնում, պատասխանատվություն։ Մենք երբեմն կարող ունենք պայմանական պատասխան, եթե ինձ լավ նայեցին, ինձ պարկ տվեցին, վարկ տվեցին, եթե իմ հետ լավ եղան, ես էլ լավ պատասխանատու կնեմ։ Հոգևոր գերբնական աստվածայինը պայման չունի, սիրտ ունի, որ այդ սիրտը բոլորի համար բաբախում, ամեն։ Եվ այս եղբայրները տեսնում ենք հենց Պետրոսը Ղուկասի 22:32-ում Տերն ասում է Պետրոս, երբ որ դու հաստատվեցիր, եղբայրներիդ էլ հաստատիր։ Որտեվ գիտեր, որ Պետրոսը գնելու է։ Երբ որ դու վեր կացար, իրանց էլ վեր կացրու։ Այդտեղ իհարկե Պետրոսին ասում է դու ինձ կուրանաս եւ այլն եւ այլն։ Պետրոսն ասում է ես չէ, ինչ լինի, չեմ ուրանա։ Հետո իրան ասում է սատարան ուզում էր մաղեր ձեզ, ես աղոթեցի։ Հիմա երբ որ դու վեր կացար, քո եղբայրներին հաստատիր։ Եթե ես իմ հոգսերը շալակում եմ գալիս եմ եկեղեցի, բոլորս էլ ունենք, ստե մեկը կա հոգս չունենա, բաց ես երեխեք, որ ստը ֆրֆռում են, մեզ խանգարում են, վազվզում են ստեղ, երբ որ մենք հոգս ունենանք իրար համար, կարող ենք միմյանց հաստատենք,
Բոլորս հոգսեր ունենք։ Այդ հոգսերը չենք շալակում գանք եկեղեցից թե դնանք գնանք, ստե հոգս տնելու տեղ չի։ Ստեղ Տիրոջը փառաբանելու տեղ է։ Հոգսեր վերցնելու տեղ է։ Կարող է դու քո կողքինին կարողանաս օգնես, չեմ ում, կարող եմ ժողովի վերջը մի բառ իրար հետ չեք փոխանակում։ Ես նայում եք իրար, իսուվո։ Կներեք։ Կարող է տես չես անում, բայց համար հետաքրքիր չի ինքը ով է։ Չեմ քանիսը դիմա ձեր կողքինի անունը գիտեք։ Այդ հարցրեք անուն։ Սա պատասխանատվություն է, որ ես ու դու այդ պատասխանատվությունը ունենանք, գոնե իմանամ իմ դեմ ով է նստե, իմ մեջքի հետև ով է նստե, սա համայնքն է, սա եկեղեցին է, սա ընտանիքն է, եկեղեցին իր սիրով, իր մտերմությունով է եկեղեցին, փառաբանություն ու քարոզ ու բանը դի շատ տեղեր կա, որ Տերն ուզում է ես ու դու հաստատենք իրար, ինչպես որ ինքը Պետրոսին ասեց, որ եղբայրներիդ հաստատի։ Հիսուսին Հովանու 12:32-ում ասում է, ես որ բարձրանամ շատերին դեպի ինձ կքաշեմ, քաշենք։ Սա խոսում է խաչի մասին, ինքը կբարձրանա խաչի վրա, որտեղ հենց այդ է գրված, որ ինքը խոսում էր իր մահվան ձևի մասին, կերպի մասին, թե ինչ տեսակ մահով է մահանալու։ Սա Տիրոջ գործ է, մենք իր հետևորդներն ենք։ Եվ ես եմ քաջալերեմ այսօր ասես Տեր հոգիս շարժի։ Ինչպես Զորաբաբելի ու Գյուրոսի հոգիներ շարժեցիր։ Ինչպես շարժեցիր քահանաների ու ղևտացիների հոգին, որ ես ավելի պատասխանատու լինեմ։ Գիտեք, եթե մարդը անփույթ ու անպատասխանատու ինքը կայանի ոգով է բռնված։ Իմ անուններ ենք տալի, տես չի որ դևերը տենց անուններ ունեն, չէ։ Ուզենք ասեն կայանի հատկանիշով է գնում։ Ինձ ինչ, տվել է եղբորը սպանել, ասում է, չումում, ինչ ա եղել։ Ինչի սենց եղավ։ Հիսուսը բարի սամարացու մասին խոսեց, Հիսուսը, երբ որ շնացող կնոջը բերելին, որ բանաներ, մենք լինենք, ասենք, մենք գործ չունենք, նայք, ես մեր եկեղեցում իրավունք չունի, գա, տարեք քարկոծեք, պետք է մենք քարերը կբերենք, այն գերեզմանի քարերից կբերենք, որ սուրը առակ ազդի։ Բայց Հիսուս ասեց, որ մեղք չունի, առաջի քարը գցի, որտեղ իրան ասեն դու ինչ ես ասում, ինքը պատասխանատվություն ուներ շնացողին դարձնելու արդար։ Եվ սա իր մեծ պատասխանատվությունն է։ Ինքը մենակ իր համար չէր մտածում, ասում էր ես իմ անձս տնում եմ։ Առաքյալները իրանց համար չէին մտածում, էգոիստ չէ, ես ու իմ տուն, ես ու իմ ընտանիքս ուրիշ բաների հետ գործ չունեմ։ Մենք բոլորս պատասխանատու ենք ամեն ինչի համար։ Իսուս ասեց, բարի հովիվ իր անձը դնում է, ամեն, բարի հովիվը անքուն ամանում։ Հովանես եղբայրը ես տեսել եմ, որ գիշեր մեկին տուն է եկե, մի անգամ ոտ ընկել էր, փոսի մեջ վնասվել էր, որովհետև իր բարի հովի սիրտ կա իր մեջ։ Սիմոն Կյուրենացին ճանապարհին եկավ, իրան խաչ Հիսուսին դրին իր ուսին, տարավ, պատասխանատվություն վերցրեց, չոսեց, ես ինչ, իրան եք խաչում տարեք, մտածեց, ես մի բեռ վերցնելու եմ այս մարդուց, ոչինչ չէ բարե իր համար, գոնե իր խաչը տանեմ, գոնե իր դժվարությունները տանեմ։ Հիմա կարող է ձեր մեջ սա քիչ հոգս ունենք, հիմա այն մեկի հոգսն էլ վերցնենք, սա հոգս վերցնել չի, այլ հոգսերը թեթևացնել է, երբ որ դու մասնակցում ես, երբ որ դու արդեն մոտենում ես։ Հովանեսը հենց այդ անձնավորությունը խաչի տակ էր, Հիսուսը տեսնում էր ինքը տեղը, ինքը վերցնում էր պատասխանատ, մյուս առաքյալները տեղ չէին, դե իր մեջ շատ սեր կար։ Հիսուսն էլ խաչի վրայից պատասխանատվությունը զգում Մարիամը մենակ չմնաց, մեր ահա քո մայրը, Հովանեսին ասում էր, և Մարիամին ասում էր ահա քո որդիդ, որտեղ պատասխանատվություն կար խաչի վրա։ Եվ սիրելիներ ուզում եմ, որ մենք լինենք այդ պատասխանատուն, սիրով լցված պատասխանատուն։ Եվ Հովանես այդ խաչի ներքո այդ պատասխանատվությունը վերցնում էր։ Հարության տոնին բոլորս կմասնակցենք, բա խաչի ժամանակ, բա դժվարության ժամանակ։ Ես շատ եմ հարգել այն մարդկանց, որ պատերազմի օրերին եկան Հայաստան։ Լուրջ, երբ որ գալիս են, ես իրանց տեսնում եմ ու ուզվում եմ, որտեղ իրանք եկան են թեժ ժամանակ, դե հիմա գնաս էլաջո խորոված ուտելու ես կոյն կողված չի լավա, բայց պատերազմի ժամանակ ուր էիր,
չեմ ասում, որ եթե չի եկես սխալը արա։ Բայց գիտեք, երբ որ ես այդ խաչի տակ եմ հայտնվում, ես պատասխանատու մարդ։ Եվ ուզեմ բոլորս այդ պատասխանը մեր չափերով, մեր տարողությունով կարողանանք վերցնենք։ Մենակ չնստենք եկեղեցում ու գնանք։ Պատասխանատու մարդն է գալիս է մոտենում ու ավակին ասում, Արթուր եղբայր, կամի բան ես անեմ։ Ես ինչ անեմ։ Սիրտ ունի, ջիգարել ունի, թոքել ունի, ամեն ինչ ունի։ Աստծո համար ինքը վասկ ունի։ Եվ սա կփոխի մեր հոգևոր համայնքը, սա կփոխի մեր ամեն ինչ։ Մենք ուրաքի ձևով չպիտի լինենք, մենակ իմ կողը, դիմացինի կողը խփենք, սղոց, մի հատ ինձ, մի հատ քեզ, եւ այս պատասխանատվությունը գեղեցիկ է, այսօր միտքս իմացակ։ Նիկոդիմոսը Հովանեսը խաչի տակ էր, Նիկոդիմոսն ու Հովսեփ Արամատեցին եկան Հիսուսի դիակ իջացրան։ Իրանց վրա շատ խոսակցություն էր գալու, բայց պատասխանատու մարդիկ էին, սիրում էին Հիսուսին։ Գոնե դիակ ցած բերելուց օգնենք։ Գոնե որ մեկը մահանում է, մի հատ այցելենք, հետևենք։ Կովիդ եղել է, պատրվակ ոչոք տուն չգնա։ Բայց երբ որ սիրտ կա, ամեն սահմանները անցնում ես։ Ես չեմ ասում առողջապահական սահմանները անցնում։ Այսօր հեռախոսը, միջոցները բոլորիս ձեռ կա։ Սիրտը չկա։ Հովելի առաջի գլխի 12-րդ գլխում ասում է խնձորենիները, թզենին, նռնենիները չորացել են, որտեղ ուրախությունը գնացել է մարդկանց սրտերից։ Այսօր եկեք մեր սրտերը Տիրոջ առաջ նորոգենք։ Ամեն։ Եկեք իսկապես ամենս այդ բերը վերցնենք։ Բարնաբասը Պողոսի համար պատասխանատվությունը զգացու իրան տարավ։ Այնքան տարավ, գրվում էր Բարնաբաս Պողոս, մինչև դարավ Պողոս Բարնաբաս։ Ինքը պատասխանատու մարդ էր, մեկին բարձացնի առաջ տանի եւ պատասխանատվությունից չէր հոգնում։ Մարիամն ու Մարթան երկու քույր են, որտեղ միշտ ցենց եղբայրների մասին եմ խոսում, ով որտեղ է հայտնվում։ Հովանես խաչի տակ էր, Հակոբոս հետո զոհվեց։ Իրանք մի հատ ուրիշ ձև եղբայրներին, 5 տակարանյան այդ կռիվներ իրանց մեջ չկար։ Եվ Մարիամն ու Մարթան եկավ ժամանակ, որ Մարիամը բողոքեց մեկ քիչ Հիսուսի մոտ, որ Մարթան ինչ չի օգնում, Հիսուս հասկացեց ինքը պիտի միշտ իմ առջև լինի։ Եվ որ իրանց եղբայրը մահացել էր, Մարիամը գնաց Մարթային կանչեց, ասեց, Մարթան Մարիամին կանչեց, արի քեզ կանչում։ Եվ հետո Մարիամը, երբ որ Հիսուս իր աստուն էր, մի հատ գեղեցիկ երկրպագություն արավ, իր ամենաթանկ յուղը լցրեց Հիսուսի վրա, բուրավետ շինեց իր Մարթայի ու Ղազարոսի տունը։ Ինքը երկրպագության պատասխանատվություն է։ Ինքը կյանքը գեղեցկացնելու պատասխանատվություն էր։ Ինքը ժպիտ բերելու պատասխանատվություն էր մարդկանց վրա։ Ինքը պատասխանատու էր, որտեղ գիտեր մարդիկ ստեղծվել են Աստծո կերպարանքով։ Ամեն մեկը Աստծո կերպարանքով է ստեղծվել եւ ամեն մեկը արժեք ունենք։ Ու սրա համար կայենական հայտարարություն եկեք չեղյալ համարենք։ Ամեն։ Չգիտեմ եղբայրս ուրա, միթե ես իրա պահապանն եմ։ Չէ, ես եղբորս պահապանն եմ եւ ուզում եմ այդպես ապրել։ Եկեք վերջացնենք մի գեղեցիկ թղթով։ Մի հատ թուղթ կա Պողոսի գրած, մի էջա։ Մի գլուխ է։ Փիլիմոնի թուղթը։ Իր մասին COVID-ի ժամանակ անցյալ տարի խոսել է։ Եվ գիտեք ինչ է թուղթը։ Այդ թուղթը գրվել է մեկ հոգու պատճառով, մեկ հոգու համար, մի հարաբերություն բժշկելու համար։ Կարծում եմ ակնարկեցի անցյալանք, Օնիսիմոսը, որտեղ անցյալ շաբաթ ես խոսում եմ բանտի թղթերի մասին, հիշում եք։ Անցյալ կիրակի։ Ստեղ մեր եկեղեցում հիշեցիք։ Ռաֆի Շավերդյան։ Այո։ Եվ թղթի բանտերից մեկը Փիլեմոնն է։ Մենք շատ խոսում ենք անցյալ շաբաթ բանտից ինչա ասել եւ մենք մեր ցավերի ու մեր դժվարությունների մեջ ինչ անենք։ Բայց Պողոսը վերջում մի հատ նամակ է գրում։ Օնիսիմոսը Փիլեմոնի ծառան էր։ Գողությունն էր, փախել էր, բանտարկվել էր Պողոսի մոտ։
Պողոսը սկսավ իրան քարոզել, խոսել, որտեղ Պողոսը պատասխանատու սիրտ ուներ։ Չէր նայում է սովա, գողա, ինչա, սա Քրիստոսին կարիք ունի։ Եվ Պողոսը մի հատ նամակ է գրում։ Գիտեք, այդ նամակը մի հոգու երկու հոգու համար է, մենք բոլորս կարդում ենք։ Պողոս, պարապայր, մի հոգու համար դու նամակ ես գրել, մի հոգին ինչ արժեք ունի։ Եվ այդ մի հոգին Օնիսիմոսն էր։ Նամակը բերում է տալիս է Փիլիմոնին, որ այդ պատասխանատվությունը Փիլիմոնի մեջ էլ արտանա։ Օնիսիմոս ինքն էլ դաստիարակվի, որ ես պիտի պատասխանատու լինեմ Փիլիմոնի նկատմամբ։ Եվ մենք բոլորս կարդալիս սովորում ենք, որ պիտի սեր ու պատասխանատվություն ունենք։ Նոր Պողոս ասում է, Օնիսիմոսին իմ շղթաների մեջ ծնեցի, հայր եղա իրան։ Մեր պատասխանատվությունը որպես զավակներ ծնողների նկատմամբ, որպես ծնող զավակների նկատմամբ, որպես քույրեր ու եղբայրներ միմյանց նկատմամբ, պիտի զարգանա մեր մեջ։ Ամեն։ Թող մեր մեջ այդ պատասխանատվությունը գնա։ Մեկը կնեղանա, մեկը կվիրավորվի, կանցնի դրանք, բայց ես ուզում եմ որպես պատասխանատու մարդ իմ երկրի մեջ, իմ մոլորակի վրա, քաղաքիս մեջ, իմ տան մեջ կարողանամ բեռ վերցնեմ։ Ոչ թե քիթս խոթեմ ամեն ինչի մեջ, սիրտս դնեմ ամեն ինչի մեջ։ Քիթ խոթելն ու սիրտ դնելը տարբեր բաներ են։ Փիլիմոնի թուղթը մի հոգու համար, Փիլիմոն ների, Փիլիմոն ես փողը կտամ ինչ որ վերցրել է, Փիլիմոն իրան ընդունիր որպես որդի, նա իմ սիրելի որդին, այդ ամեն Պողոս անում է, որ այս մարդու համար ես պատասխանատվություն ունեմ։ Ամեն։ Տերը տա, որ այդպես մեր հայրերին գտնենք մեքենաների տակ, մեր որդիներին գտնենք սարերումը, մեր վիրավորներին գտնենք, մեր զինվորների նման ձորերի մեջ ու բարձացնենք։ Եվ ինչպես առաջի համարն ասեցին, իջիր սարից, եղբորդ վերցրու, միասին բարձացեք։ Քույրդ, եղբայրդ միտեղ սարից ցած է, մյուս կիրակի իրան կվերցնես կգաս։ Ամեն, եթե չէ իրեն կայցելես։ Եկեք կանգնենք ոտքի աղոթենք։ Չգաք ասեք, աղոթեք, որ իմ մեջ պատասխանատվությունը շատանա։ Մի քիչ ջիգերդ աշխատացրու, սիրտդ բաց Տիրոջ առաջ, Սուրբ Հոգով լցվիլ, ներողություն բեր թերացումների համար, կաղոթենք ուրիշ բանի համար, բայց այդ թեման աղոթելու թեմա չի, դու պիտի Աստծո առաջ ստանաս ու բացվես և լցվես, Դվ Աստված քեզ դրել է այս ժամանակների մեջ։ Մի օր Եստերի, որ եղբայրը թե որ եղբայրը տղան մորթքեին ասեց, կարող է դու հենց այս ժամանակների համար ես թագու եղել, որ մեր ազգին պահես։ Փառքես Տեր, շնորհակալ ենք քեզանից, քո խոսքի համար, Տեր։ Եվ այն ինչ որ դու անում ես մեր կյանքերի մեջ, ես աղոթում եմ, որ նորոգես մեր սրտերը Տեր, քո սրտի նման սիրտ ունենանք, պատասխանատու մարդիկ լինենք Տեր, և աղոթում ենք ինչ ոգի, որ մեր վրա անփույթություն ու անտարբերություն է բերում հեռանա Տեր, ուզում ենք քահանաների նման քո ժողովրդի բեռը ոչ թե մեր ուսերին լինի, այլ ինչպես 12 քար քահանայի լանջապանակին էր, ժողովուրդը մեր սրտերի վրա լինի, շնորհակալ ենք Տեր, Ես աղոթում եմ, որ այսօր յուրաքանչյուրի մեջ Տեր դնես հովնաթանական սիրտ, դնես Պողոսի նման սիրտ, դնես Հիսուսի նման սիրտ, դնես այն ինչ որ Տեր ամեն մեկս պետք ունենք։ Առաջին սերը նորից մեր մեջ բողբոջի։ Օրհնյալ ես Տեր, հալելույա։ Թող իմ սիրտը հով Տեր, Քո սիրող սուրբ սրտին նմանի, լսեց այն ասող
Երկնավոր Հայր աղոթում ենք, որ վիրավորվածությունը, նեղվածությունը, մանկական բնավորությունը մեր մեջից գնա Տեր, վեր ենք կենում, կանգնում ենք քո առջև, մեր թևերը բարձրացնում ենք, որ գործանենք, մեր քայլերը ուղղում ենք Տեր, մեր սրտերը բացում ենք Տեր, մեր աչքերն ենք բացում, որ իջնենք ձորից, իջնենք ներքևից, մեր ահարոններին բերենք եւ վերևում մեր ահարոնները մեր ձեռքերը բարձրացնեն։ Շնորհակալ ենք Տեր քեզանից, քեզ օրհնում ենք, քեզ երկրպագում ենք ու Տեր աղոթում եմ, որ այդ պատասխանատու սիրտը ամեն մեկի մեջ կա Տեր։ Աղոթում եմ, որ Տեր, մենք գիտենանք մեր եղբայրը որտեղ է եւ մեր եղբորը քրոջ պահապանը լինենք։ Շնորհակալ ենք Տեր։ Հալելույա, փառքես Տեր, փառքես Տեր։ Լցրու քո սիրով, ուզում եմ ասել, որ սիրում եմ քեզ, լցրու Այս օրերի աղտոտված մթնոլորտը, ինչ որ մեր երկրում տիրում է մեր վրա չազդի։ Ուզում ենք հայհոյանքը, ուզում ենք դառնությունը, թշնամությունը կտրվի այս դռներից, կտրվի մեր սրտերից Տեր Աստված։ Ուզում ենք ով Տեր Աստված ջան, ինչ որ գրգռիչ հեզաբելական ոգի կա դուրս գնա։ Եվ Տեր աղոթում ենք, որ քո ներկայությունը լցնի մեզ։ Ուզում եմ հիմա լցնես մեզ քո Սուրբ Հոգով։ Ուզում բոլորս Տեր լցվենք քո հոգով, սիրելիներ, բարձրացրեք ձեր հոգու աղոթքը, թող ձեր սրտից բարձրանա է, հավատա քո անձնական խնդիրները կգնա, քո անձնական խնդիրները չես էլ հիշի, կվերանա, երբ որ դու սկսում ես պատասխանատու լինել, երբ որ քո մեջի պատասխանատու մարդն ա վեր կենում, սիրող մարդն ա վեր կենում, ասում է, ես սիրում եմ իմ երկիրը, ես սիրում եմ իմ ժողովուրդը, ես ուզում եմ ծառայել քեզ, Տեր իմ սիրտը քո սրտից արա, իմ հոգին քո հոգուց արա։ Օ, հալելույա, հալելույա։ Այո Տեր, այո Տեր, այո Տեր, այո Տեր, այո։ Փառքես Տեր, փառքես Տեր, փառքես Տեր։ Omri barela Santa Grace։ Բարձրացրու քո աղոթքը ցիրես, թող քո մեջից բխի բարեխոսությունը։ Կենսական աղոթքը, կյանք ունեցողը, քո կյանքը նորից սկսվի, ինչ-որ կանգ արա, ինչ-որ թշնամին կանգ ա տվե, ինչ-որ քո մեջ սառել ա, թող նորից բարձրանա, եւ բոլոր կանգ առածները նորից սկսի, սառածները սկսեն բացվել, ձները հալվեն, դու բացվես Տիրոջ առաջ, Տերը քեզ սիրում ա, եթե դու էլ իրան սիրում ես, տարածիր ձեռքերդ օգնիր Սուրբ անունը, հալելույա, Քուզ դռները բացում եմ, հալելույա, բաց քո հոգու դռները, բաց քո հոգու դռները, եւ թող Տերը քեզ լցնի, հալելույա, քուզ դռները բացում եմ արի, իմ անմահության ճրագը բարի, սպասում իշ ճամփան միշտ բաց է արի, քեզ հետ ընտրելու կարոտ եմ արի, բացում եմ արի, իմ անմահության ճրագը բարի, սպասում իշ ճամփան միշտ բաց է արի, քեզ հետ ընտրելու
թող վիրահատի Տերը, թող ողողի քո ներսիրա ջրերով, թող որ գնա ամեն չարացած միտք, դառնացած միտք, վիրավորված միտք, ով ինչ արավ։ Հիշենք, որ Տերն ասավ, երբ որ Պետրոս եղբայրս 7 անգամ ներողություն խնդրի ներեմ, ասա ոչ թե 7, այլ 70 անգամ 7, սա աստվածային սիրտ է։ Եվ ես այդ սրտով արել ես, չեն հասկացե արա, արել եմ, չեն հասկացե էլի կանեմ, որովհետև իմ Տերն է ուզում անեմ, որտև իր սրտից է մեզ տվե, ամեն, հալելույա, փառք ես Տեր, հալելույա, հալելույա, բարձրացրու քո հոգու երգը, թող ներսից քո հոգին երգի, թող քո մարած կրակները բարձրանան, քո սիրո երգը բարձրանա քո մեջից։ Եթե դու կարողանաս երգես մխիթարության ու բժշկության երգ կերգես, հիմա բարձրացրու, բոլորս մեր հոգու երգերը բարձրացնենք։ Այո Տեր, փառք ես Տեր, շնորհակալ ենք,